Հələ տես, արդեն խոսքերին է կպչում այդ բեսը։ Սա գրառում արել, Սամվել Կարապետյանը ասել է իրանց, ինքը նկատի ուներ, որ քեզ, դու ղախպի ծնունդ, դու պետականացնելու ես սրիկա, ղախպացնես, որ հետո էլի վաճառես, ինքը դա նկատի ուներ, ղախպի տղա Նիկոլ։ Տեսնում եք ինչ բես ա Նիկոլը, անտեղի խոսքերին կպնում է, աղավաղելով ասացի իմաստը, այ ղախպի տղա Նիկոլ, քեզ որ չեն պատասխանում, այդ չի նշանակում, որ քո այդ սատանություն, մելքի սատանությունը, բեսությանը պատասխան, դու ղախպի, այ սենց բեսը նստած է վարչապետի աթոռին։ Էլ մնացած բաների մասին չասի։ Գեղցի բոզի լակոտի։ Էս ոտից գլուխ ծախված էակը բանա, սողմոս է կարծում։ Արա այ հուսը Աստծո, իմ հուսն էլ է Աստծո վրա, որ կազատի Հայաստանը քո նման պղծարարից, ղախպի տղա Նիկոլ։ Դու որ այս պահին ուղիղ հանցագործություն ես, ծայրահեղ ղախպա հանցագործություն ես կատարում իմ նկատմամբ, բոզի տղա Նիկոլ։ Դու ինչ ղախպի տղա ես, այդ բոզի թուլա, որ զրկի անձնակը, ես քո նանդ, լավ, վերջացնում եմ, ես հանկարծ չկարծեք, ես Սամվել Կարապետյանի հետ ինչ-որ առնչություն ունեմ, խոսքը ես ղախպա Նիկոլի մասին է։